Ճինայից Իսրայել-Պաղեստինյան ճգնաժամին, Իրանը հարավային Կովկասի գործընթացները ապահում է ուշադրության կենտրոնում, փորձելով ակտիվ երկխոսության մեջ գտնվել կողմերի հետ։ Նոյեմբերի 19-ին հերոսազրուցիչ է տեղի ունեցել Իրանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև, որի ընթացքում զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային մեխանիզմների ամրապնդման հարցը, երկողմ կապերով եւ միջազգային հարթակներով կարեւորելով համագործակցության զարգացումը։ Երկու պաշտոնյաները անդրադառնալով տարածաշրջանային մեխանիզմների թեմային, ընդգծել են արտա տարածաշրջանային ուժերի ներկայության βαծառումը։ Տարածաշրջանային մեխանիզմների թեման առաջին հերթին վերաբերում է 3+3 հարթակին, որի երկրորդ նիստը 2020-ի Արցախյան պատերազմից հետո տեղի ունեցավ հոկտեմբերի վերջին Թեհրանում Արտակին ղորձեի նախարների մակարդակով։ Դրանից առաջ եւ հետո Բաքու-Թեհրան կապերում որոշակի դրական դինամիկա է նկատվում։ Նոյեմբեր ամսին ի թիվս երկու երկրների արտաքին գործերի նախարների զրույցի նախարների զրույցը բանակցել են ամնաբարձր Մագարդակով Տաշկենտում։ Իլհամ Ալիևը եւ Բրեյմ Ռայսի հանդիպմանը իրանական կողմը շնորավորել է պաշտոնակցին մեջբերումը տարածքային ամբողջականության վերականգնման արդիվ։ Դիկորոշում, որը թեհրանը արտահայտում է Արցախյան պատերազմից հետո։ Սակայն այդ թեման ադրբեջանական կողմը parverabar շահարկում է։ Ինչպես Հայտնի է, Բաքուն աղմուկ է բարձրացրել Հայաստանում Իրանի դեսպանի Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ արտահայտած մտքերից։ Նրա խոսքը Իրանի սկզբունքային դիրքորոշումը Ղարաբաղի հարցում մշտապես ադրբեջանի օկտին է եղել։ Իրանը լավ է ընդունել ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումն ու ադրբեջանի ինքնիշխանության երկո վերադարձը։ Ղարաբաղում բնակվող հայերի իրավունքներն ու անվտանգությունը՝ իհեն Ադրբեջանի ինքնիշխանության եւ օրենքների ներքո է իմաստը ձերկվելում։ Նոեմբերի 15-ի X իրջում գրել է Իրանի դեսպան Ադրբեջանում, ըստեյության վերահաստատելով Հայաստանում Իրանի դեսպանի մտքերը։ Ի Ուշագրավ է, որ թեմային անդրադարձել է նաեւ Իրանի Քաղաքթանու պատգամավոր Ցակումով Ադրբեջանի հարակից Արդեբիլ նահանգից Մահմուդ Աբազզադե Մեշկինին։ Դա կրկնելով Բաքվի նարատիվները քննադատել է Հայաստանում Իրանի դեսպանի խոսքերը, նշելով թե իբր վերջինը Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը հակասող հայտարարություններով է աճկի ընկել։ Մեջքինին հայտնել է, թե այդ թեմայով արդեն խոսել է Իրանի փոխարտ գործնախարարի հետ եւ հավաստիացում է ստացել, որ թե Իրանը ամբողջովին աջակցում է հարևան պետությունների տարածքային ամբողջականությանը եւ Ադրբեջանը Իրանի դեսպանի միջոցով մեկ անգամ եւս այն կարտա այդի Իրանի արտաքին քաղաքականության թիվ 1 օրակարգը Իսրայել-Պաղեստինյան ճգնաժամն է։ Հայտնի է, որ Թեհրանը հոկտեմբերի 7-ից անմիջապես հետո հստակ աջակցեց Պաղեստինյան կողմին։ Թեհրան այդ աջակցության մասին շնորհակում է բարձրացնել միջազգային ամնատարբեր ամբիոններից։ Միջազգային հանրությանը կոչանելով դաթարեցնել Գազայի ու տեղյունացող ալյունաեգությունը։ Թեհրանի կողմից քորոշումները հատկապես ծեղեն գտել Վերջերս Սաուդյան Արաբիայում տեղի ունեցած իսլամական համագործակցության գազագերբության եւ արաբական լիգայի արտահերտ նստաշրջանին։ Նախագահ Աբրահամ Ռայսին ներկայացրել է 10 կետից բաղկացած առաջարկ, որն արտահայտում է Թեհրանի մտոչումները։ Մասնավորապես Թեհրանը գոչի արել ռազմական գործողությունների դադարեցումից հետո պայմաններ ստեղծել հումանիտար օգնության համար իսրայելի զինվորականերին ճանաչել ահապեկիշներ՝ Ալ-Աห์լի հիվանդանոցի ռմբակոծման որը ճանաչել որպես թեգասպանության օր։ որ. Բացի այդ, Թեհրանը կոչ արել հատկապես իսլամական երկրներին իրենց կապերը խզել Իսրայելի հետ։ Իրանի իսլամական հեղափոխության առաջնորդը Այաթոլա Խամենեին հանգստյան օրերին մասնակցելով ու Օթատիեսերական ուժերի նոր արտադրանքի ծուսադրությանը ասել հետ է հետևյալը։ Որոշ իսլամական պետություններ հրաπαրական օրենք կնդատեն սիոնիստական ռեժիմի ոչ ճราգորցությունները, իսկ որոշները առաջնոջ։ Դա անընդունելի է։ Պետք է ընդհատվեն սիոնիստական ռեժիմի համար կենսական նշանակություն ունեցող հողերը, եւ իսլամական պետությունները պետք է դաթարեն եներգետիկ նշանակություն եւ ապրանքների ողմայտ երկիր։ Այաթոլա Խամենեին ընդգծել է, որ իսլամական պետությունները արևմաձն միջառամանակ պետք է դաթարեն իրենց քաղաքական կապերը Իսրայելի հետ։ Անշուշտ Իրանի հոգևորի առաջնորդի ակնարկները ի թիվս այլ երկրների ուղվում են Ադրբեջանին եւ Թուրքիային։ Իսրայելը իր նավթամթերքի 40% ստանում է Ադրբեջանից Թուրքիայի տարածքով։ Որքան էլ Բաքոն փորձում է հրաπαրական դաշտում իր համերաշխությունը հայտնել Պաղեստինին, միևնույն է Թելավիվի հետ կապերը բավականին խորն են եւ գրում են ռազմավարական նշանակություն։ Ինչ վերաբերում է Թուրքական կողմին, ապա Անկարան այլ չնայած Իսրայելի դեմ կոշտ ուղերձերին, ոչ մի ընդհանրի չդաթարեցրել իր շփումները այդ երկրի հետ, այլև շարունակում է արեվտուրը առանց քային